Ինձ մեկ-մեկ հարցնում են, պարոն Բաղդասարյան, 6-ը պատգամավորով հավակնում էիք վարչապետի պաշտոնին։ Ինձ ես պատասխանում եմ, բայց չէ՞ որ մենք 6-ը չենք եղել, մենք եղել ենք 76-ը, մենք եղել ենք քաղաքական կոալիցիա։ Թե մտածում ենք կարելի է հաշվել 6 այն դեպքում, երբ որ անհրաժեշտ է, իսկ երբ որ բյուջեն է քվեարկվում 70 ձայնով, իսկ երբ որ բազմաթիվ վիճահարույց քվեարկություններ կյանքի են կոչվում ՕԵԿ-ի քվեներով, միթե մենք սա պետք է մոռանանք։ Ուղղակի սա մեր կողմից փաստարկված ազնիվ շիտակ որոշում է։ Ասում ենք, ժողովուրդ ջան, գործընկերներ, շնորհակալ ենք ձեր հետ մեր անցած ճանապարհի համար, մենք գնում ենք մեր ճանապարհով։ Եվ ասում եմ, մենք որևիցե մեկի տեղը չենք զբաղեցնում։ Մենք ունենք քաղաքական դաշտում մեր տեղը, մեր քաղաքական նոր օրակարգը, որը մենք մեր ժողովրդին կներկայացնենք։ Ես չեմ կարծում, որ այսօր սահմանադրական բարեփոխումները հրատապ անհրաժեշտություն են։ Մենք ունենք այսօր ժողովրդի կուտակված լրջագույն սոցիալ-տնտեսական խնդիրներ, որոնք առավել հրատապ լուծում ունեն։ Բայց միևնույն ժամանակ, որպես քաղաքական ուժ, մենք պատրաստ ենք այդ քննարկումներին մասնակցել և մեր մոտեցումները ներկայացնել։ Առավել ևս, որ ինձ ծանոթ է մի օրինակ սահմանադրական բարեփոխումների, որը ընթերցելով ես չեմ կարծում, որ այդ բարեփոխումները այսօր մեր երկրի համար ուրեմն հրատապ անհրաժեշտություն են։ Միևնույն ժամանակ քննարկումներից ՕԵԿ-ը երբեք չի խուսափել։ Ինչ վերաբերում է Տիգրան Սարգսյանի կառավարության գործնեության գնահատականին, մենք եղել ենք կառավարության կազմում, ունեցել ենք պատասխանատվության մեր նվազ չափը, բայց ես գտնում եմ, որ այդ կառավարության հրաժարականը հիմնավորված էր ավելին նույնիսկ ուշացած։ Ես այդ մասին նաև խոսել եմ իմ ելույթներում, որ կառավարությունը պետք է գործի առավել ագրեսիվ, առավել նպատակաուղված, այդ հարցազրույցները պահպանվում են, Հայոց աշխարհ, իրատես դեֆակտո և բազմաթիվ այլ հերթերում և իմ հեռուստատեսային հարցազրույցներում, և դուք կարող եք վերցնել, վերընթերցել։ Ես այդ մասին նաև իմ դիրքորոշումը ես հայտնել եմ Հայաստանի Հանրապետության նախագահին։ Եվ կարծում եմ, որ չնայած բոլոր ուրեմն խնդիրներին, այդուհանդերձ այդ կառավարությունը գործել է, ասել թե իր դրված խնդիրները լուծել է, միանշանակ ոչ։ Դուք հիշում եք երկրի նախագահի նաև հայտարարությունը 7%-անոց տնտեսական աճի մասին, մինչդեռ տնտեսական աճը ապահովեց ընդամենը 3.5%, եթե չեմ սխալվում։ Ինքս ավելի նախաձեռնողական կառավարության կողմնակից եմ եղել, և ես գտնում եմ, որ այդ փոփոխությունը իսկապես անհրաժեշտ է։ Սերժ Սարգսյանը հստակ հայտարարեց, որ ինքը նպատակ չունի առաջադրվելու ոչ նախագահի, ոչ վարչապետի պաշտոններում, ավելին նա հստակ հայտարարեց, որ իր համար քաղաքական գերակայություն է հրճակում հանրապետական կուսակցության որոշիչ դերակատարության ապահովումը ապագա խորհրդարանում։ Հենց այստեղ է նաև մեր հիմնական, ուրեմն, տարաձայնության պատճառներից մեկը։ Սերժ Սարգսյանի հետ մենք ընկերներ ենք, բայց կյանքում լինում են ընկերներ, որ ամեն մեկը գնում է իր ճանապարհով։ Ես հիմա գնում եմ իմ ճանապարհով։ Մենք նոր կառավարությունը չենք խանգարելու։ Մենք սպասենք ժողովրդի տրված 100 օրին և կտանք մեր քաղաքական գնահատականը այս կառավարության գործնեությանը, ինչպիսին են նրանք լինելու։ Եթե ես Սերժ Սարգսյանի հրաժարականը պահանջեմ, դա իմ կողմից կլինի ոչ բարոյական քայլ։ Ինչու՞, որտեղ Սերժ Սարգսյանի հետ մենք 6 տարի աշխատել ենք։ Ես արդեն ասացի, որ Սերժ Սարգսյանի հետ մենք ընկերներ ենք, որոնց ճանապարհները բաժանվել են։ Ավելին, Սերժ Սարգսյանը ինքն է հայտարարել իր հեռանալու մասին։ Եվ նույնիսկ ի զարմանս ինձ է այդ հայտարարությունը արել, պաշտոնապես հայտարարելով, ուրեմն, բոլոր լրատվամիջոցների առջև, որ ինքը այլևս հեռանում է, ուրեմն, ակտիվ քաղաքականությունից, այսինքն երկրում վճռորոշ պետական պաշտոններ զբաղեցնելուց։ Կամ մենք մեզ հարցնում են, դուք այլընտրանք եք, ընդդիմություն, կա քաղաքագիտության մեջ երկու թեզ՝ իշխանություն կամ ընդդիմություն, վերջ։ Իհարկե, այլընտրանքը հիմա Բարգավաճ Հայաստանը հրճակել է իր մի մոտեցումը։ Ես գիտեք ինչ կա, չեմ ուզում այսօր Բարգավաճ Հայաստանին քննադատել, թե ինչու։ Ես ասում եմ, ոնց է գրված քաղաքագիտական դասագրքերում, ինչպիսի միջազգային քաղաքական պրակտիկա գոյություն ունի Եվրոմիության խորհրդարանում, Եվրոպայի խորհրդում, բազմաթիվ ԵԱԿ-ում, բազմաթիվ այլ խորհրդարանական, կա իշխանություն եւ ընդդիմություն։ Օրինաց երկիրը լինելու է ընդդիմություն։ Մենք հրաժարվում ենք մեր պաշտոններից, հրաժարվում ենք հանուն մեր ծրագրերի, մեր նպատակներից։